Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Ես մեր մոդուլային նախագիծն է, հա։ Ոնց եք։ Լավ եք։ Ես ինչ լավ հեռու տեղ եք ապրում։ Լավ եք։ Հանաստապահություն ուրիշ քաշ։ Սա ջերմը մեկ ուսացում, բան դեպքը շատ ուշադիր է մեն, որ ստեղ պականած է մեր նորմալ դպրոցը, թե չէ ստեղ կարան է ուզում բացկացում։ Բացի ջերմը մեկ ուսացումից, մոդուլային դպրոցի տանիքից աստերն է փոխում, ըստ կենոյական զանանը։ Ես մարզադահլիճ է սա։ Ես մարզադահլիճն է նաև հանդիսությունների սրահը։ Դե հալ 35 երեխա արդեն ստեղ է դպրոց առաջացել։ Նավակի ծառայությունը, որ լոտ կարելի բան, տուրիստների բան չէ, առաջի ձոնը։